Բարև ձեզ, Arnews հեռուստաընկերության եթերում սուր հարցեր հաղորդաշարն է, այսօրվա մեր հյուրն է Պարուհի Հայրիկյանը, բարև ձեզ պարոն Հայրիկյան. Բարև ձեզ. Պարոն Հայրիկյան, վերջերս դուք հայտարարեցիք, որ հիմնում եք հիմնադրամ միջոցներ, այսպես ստանալու համար ձեր համակիրներից, համախոհներից, առաջիկա խորհրդարանական ընտրությունների համար, պատրաստում եք իրոք խորհրդարանական ընտրությունների։ Մենք չենք հավատում, որ այս պայմաններում կարող են ընտրություններ տեղի ունենալ Հայաստանում տիրող բարոյական պայմաններում եւ ինչպես նախորդ ընտրություններում այդպես էլ այս անգամ մասնակցելը կարևորագույն նպատակ չէինք համարում, բայց քանի որ շատ էր մարդկանց պահանջը, մասնավորապես շեշտում եմ, որ դուք որ այդպեսի ներդրում եք ունեցել մեր ազգային քաղաքական կյանքում, ինչ իրավունքով եք մի կողմ քաշվել, որոշեցինք այդ կերպ նաեւ ստուգել մարդկանց պատրաստակամությունը, որովհետև կուսակցությունը կոչված է ժողովրդին ծառայելու։ Եվ եթե պիտի ծառայես, ծառային վճարում են շատ պարզ տրամաբանությունը։ Անցյալում մենք դրամահավաքի փորձ ունենք, մեր բոլոր կարիքները հոգում էինք ժողովրդից կատարված դրամահավաքով, ճիշտ է, այդ դեպքերում ուղարկում էինք մասնագիտացված խմբեր ստացականներով, գրականությամբ։ Այս անգամ որոշեցինք նախնական փուլում կազմակերպել այդպես հայտարարությամբ դրամահավաք, մինչև այսօր այս պահը կատարվածը այնքան էլ նպաստավոր չէ։ Ես արդեն մամուլով եթերով տեղեկացրել եմ, որ մենք ակնկալում էինք, որ 10 միլիոն պիտի հավաքվեր, այն ընթացքում հավաքվել էր մոտավորապես 1 միլիոն դրամ, այս փուլում արդեն սպասում էինք, որ պիտի լինի 15 միլիոն դրամ, այնինչ հավաքվել է 1 միլիոն 900 հազար դրամ։ Ինչ վերաբերում է ընտրություններին, ապա եթե այդ գումարը, նվազագույն անհրաժեշտ գումարը հավաքվի, որ ընդհանրապես 50 միլիոն դրամի շրջանակներում է, որպեսզի ընտրություններին մասնակցես լրջորեն, այնել իսկական ընտրություններին, մենք մտածում ենք, որ որոշակի դրամագլուխ ձևավորվելու դեպքում, բացի այդ, եթե նաև մյուս առողջ քաղաքական ուժերի հետ կարողանանք հայտարարի գալ Հայաստանը առողջացնելու ծրագրերի շուրջ, որը մենք ունենք, ոչ թե վերացական հայտարարություններ, ժողովրդավարություն, իրավական պետություն, արդարություն, չէ, շատ հստակ, կատարյալ ժողովրդավարական համակարգ է մշակված, արդեն 6 կուսակցություններ ընդունել են, դաշնակցությունը քննարկում է, ցանոթանում է, ժառանգությունը պատրաստում, արդեն ղեկավարի հետ խոսել եմ, իսկ ընդհանրապես պատրաստում են ինձ հետ հատուկ հանդիպում անցկացնել քննելու այդ ծրագիրը։ Եվ եթե այդ ծրագրի շուրջ համախմբենք, ապա մի շատ լավ ծրագիր կա Հայաստան արմատապես բարեփոխելու, որովհետև հիմա շատ ծանր վիճակում ենք։ Կմանը մասնակ առողջ քաղաքական ուժեր ասելով այդ 6 կուսակցություն։ Գիտեք, առողջ քաղաքական ուժերը ասպարեզ են գալիս ոչ թե նրանով, ինչ այս ինչպես են իրենց դրսևորել, դա իհարկե դասական ձևն է, այլ այս դեպքում, քանի որ համազգային կարևորության խնդրի մասին է շուրջը, մենք գնում ենք դեպի կործանում։ Անցած օր Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան ուղղակի հայտարարեց, դուք արդեն ոչ մի արժեք չեք ներկայացնում աշխարհի գերհզոր պետության համար, դուք Ադրբեջանի հավասար անազատ երկիր եք։ Այդ է պատճառը, եւ ես դա ողջունում եմ, որ եւ նախագահ, եւ ընդդիմադիր շրջանակները մի փոքր ավելի խոսուն են դարձել, արդեն խոսում են արդար կառավարման համակարգի մասին, եւ այլն, եւ այլն։ Այսինքն, որ կուսակցությունը, որ կընդունի Հայաստանը կատարյալ ժողովրդավարության երկիր դարձնելու այդ համակարգը, բացի այդ, կհամաձայնի, որ այս փուլում մենք ավելի կարևոր խնդիր չունենք, քան իշխանությունը ժողովրդին վերադարձնել, այսինքն ժողովրդը զգա իրեն երկրի տերը, եւ պայմանավորվենք շատ հստակ, այս ընտրություններին գնում ենք ոչ թե որպես ընտրություն, այլ գնում ենք որպեսի ընտրություններից հետո մեկ ամենաշատ 2 տարվա ընթացքում որդեգրենք այդ կատարյալ ժողովրդավարական համակարգը, Հայաստանը դառնա աշխարհի ամենաժողովրդավարական երկիրը, ընդունենք օրենք, ընտրական օրենս գիրք ընդունենք նոր կատարյալ բավարարող այդ ընտրական համակարգին, նախապատրաստենք սահմանադրական բարեփոխումների փոքր փաթեթ, որպեսզի որ ինչը փոխվի, օրինակ նախագահ կամ ազգային ժողովը պիտի չընտրվեն 5 տարի մեկ, ժողովուրդը որքան շատ է մասնակցում ընտրություններին, այդքան իշխանավորները ավելի պատասխանատու են զգում, 5 տարով եւ 2 անընդ մեջ ընտրվելու փոխարեն կարելի է ընտրել, ճիշտ կլինի ընտրել, դա հատուկ բանաձևով է հաշված, 3 տարին մեկ եւ 3 փուլով անընդ մեջ, 3 փուլից հետո այլևս չպետք է առաջադրվի։ Ազգային ժողովը նախկինում 4 տարին մեկ էր ընտրվում, հիմա ավազակները դարձրին 5 տարին մեկ, իսկ դա միտում է որոշակի, որքան կամենում ես մեծացնել այդ հեռավորությունը ընտրությունների միջև եղած, այդքան դու ուզում ես նվազեցնել ժողովրդի դերակատարությունը, դա հակասում է բուն ժողովրդավարությանը, այս բունույթի մի քանի փոփոխություններ։ Բայց ընտրությունը ահռելի ծախս չի պետությունը, ոչ ահռելի ծախս չէ, ընտրությունը ցնցում,
Գիտեք, ընտրությունը ահռելից աղջիկ չէ, ընտրությունը ժողովրդավարություն է։ Քաղաքական ցնցումներ լինում են այն դեպքերում, երբ այդ ընտրությունը լինում է մեծ բարբերականությամբ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պես հսկա երկիրը, հսկա անհամեմատելի, երկու տարին մեկ ընտրություն է անցկացնում, որով փաստորեն ընտրված թեկնածուները ստուգվում են ընտրողների կողմից։ Մենք հետ կանչելու մեխանիզմ չունենք, ուրեմն պետք է ընտրողները երկու տարին մեկ վերստին քվեստանան, և այդտեղ մեծ խնդիր չկա, սակայն ավելի մեծ բան է արվում այս նախագծով։ Քաղաքացիները, սա ձեռնտու է բոլորին, եթե համամասնական ընտրակարգով ձևավորենք, որին ես կողմ եմ, նույնիսկ այդ դեպքում ամեն պատգամավոր պետք է քվեարկի պարլամենտում այնքան ձայնով, ինչքան ձայն ստացել է։ Պարոն Հարիկյան, ժողովրդավարությունը Հայաստանում քաղաքական խնդիր է, թե մշակութաբանական, այսինքն կան Հայաստանում ժողովրդավար մարդիկ։ Գիտեք, երբ ես Հայաստանում ստեղծում էի ազգային ինքնորոշում միավորում, նախկինում կար ազգային միացյալ կուսակցությունը։ Ես նրա ղեկավարն էի, այդ կազմակերպության ծրագիրը իմ գրածն էր, իմ ներքը իմն էր, նկատել եմ երկրորդ խմբագրումը։ Ամենաշատ դատված մարդկանց հիմնական մասը բանտերում է հայտնվել իմ առաջնորդությամբ, լավ բան չի, բայց հայրենիքի ազատության համար էր։ Եթե պայքարում էր, պիտի բանտում հայտնվեր, կան պորոտախոսներ, որ ասում մենք էլ էինք պայքարում, ստում ես, պայքարում էր, չէիր կարող բանտից խուսափել։ Ուրեմն, բայց երբ ես որոշեցի ընդհատակից դուրս բերել կազմակերպությունը մի խումբ համախոհների հետ, Ռազմիկ Մարկոսյան, Սուսաննա Ավաքյան, Մովսես Գորգիսյան, Մեխակ Գաբրելյան, այդ հանգյակով, անախնական փուլում անունը այսպես էր, հայ անկախականների միավորում, Գորբաչովին այդպես էլ տեղեկացրել է, որ այդպեսի կազմակերպություն եմ ստեղծելու, բայց երևի հայտնության պես եկավ, որ պետք է կոչել ազգային ինքնորոշում միավորում, այսինքն ներառել ժողովրդավարությունը, ինքնորոշման մշակույթը, այսինքն մարդը ոչ թե կամակատարն է քաղաքական գործիչների, այլ ինքը իր որոշմամբ դեր է կատարում, որ քաղաքական գործիչներ ձևավորվեն, նրանք էլ այդ հավաքականության որոշմամբ առաջնորդվեն, ի վերջո ազգը ինքը որոշի, թե ինչ պիտանի։ Սա հիմնական խնդիրն է, դա նույն ժողովրդավարությունն է։ Ուրեմն մշակույթի ձևավորման հարցում, գիտեք, այն ժամանակ հիմա են ասում Արցախի ինքնորոշում, այն ժամանակ գոռում էին Լենին պարտիա Գորբաչով, և նամակներ էին գրում Ռուսաստան թագավորին, այդ ողորմելիները, ու գրում էին միացման մասին։ Հիմա միացումը մոռացել են, խոսում են ինքնորոշման, բայց ինքնորոշումն էլ հանգեցնում են անկախությանը։ Մի գժական իրավիճակում ենք ապրում։ Դու խոսիր Հայաստանի հետ վերամիավորվելու մասին, ինչպես գերմանիաները վերամիավորվեցին, որպես փոխզիչում ժամանակավորապես կարող ես այդ դեպքում խոսել նրա անկախության մասին, և միաժամանակ պիտի խոսես Նախիջևանի մասին։ Մենք, իհարկե, դա քաղաքական հարց է, որովհետև քաղաքական նշանակում է պետութենական։ Մենք պիտի այդ բառը բացահայտենք, հայրից շատերը չգիտեն, թե քաղաքական ինչ է նշանակում, և ինչ-որ չափով էլ, քանի որ մեր կուսակցությունները ոչ կոմունիստական է, դա կուսակցություն չէր, դա կամակատարների խմբավորում էր, և մորթապաշտների, և հարմարվողների, ինչպես տեսակ, իշխանափոխությունից հետո հանկարծ հարմարվեցին տարբեր կուսակցությունները, նույնիսկ դարձան առաջին դեմքեր։ Բայց Սփյուռքում գործում էին կուսակցություններ։ Եթե դու պետություն չունես, բայց ունես կուսակցություն, այդ կուսակցությունը մի նպատակ պիտի ունենա՝ ստեղծել պետություն։ Իրականում պետությունից դուրս կուսակցություն լինել չի կարող։ Աբսուրդ չի, որ պետությունից դուրս կա կուսակցություն, որ չի պայքարում իշխանության համար։ Հենց իհարկե, դա հակասում է կուսակցության գաղափարին, բայց համարենք, որ իրենք կարծում էին դա ժամանակավոր երևույթ է, և պետությունը պիտի վերականգնվի, ի վերջո սնում էին նաև այ ժողովրդին իրենց հավատով, ռամկավարները իրենց ժողովրդավարականությամբ, դաշնակցականները իրենց ազատ անկախ Հայաստանով, իհարկե այն ժամանակ չգիտեինք, որ նաև սոցիալիզմ, սոցիալ-դեմոկրատներն էլ հիմա իրենց անցյալի ինչ-որ դրսևորումներով, բայց կուսակցություն, քաղաքական կազմակերպություն նշանակում է պետութենական կյանքի մասնակից, կան չէ NGO-ներ և կուսակցություններ։ Ուրեմն կուսակցությունները կառավարական կազմակերպություններ են, իսկ հասարակական կազմակերպությունը ոչ կառավարական։ Այնպես որ դա, այո, ժողովրդավարությունը անկասկած քաղաքական հարց է, բայց նաև մշակույթի հարց։ Դրա ապացույցը Անգլիան, Ամերիկան, Ֆրանսիան ունեն խայտառակ մարդու իրավունքներից անթույլատրելի ընտրական համակարգ։ Դա իրենց ներկայացուցչական մարմինները, ես ամեն ես բանաձևերով եմ գրքեր ունեմ գրած և բանաձևերով ապացուցում եմ, նրանց ներկայացուցչական մարմինները հաղթողների, հաղթող քաղաքացիների, հաղթանակած քաղաքացիների ներկայացուցչական մարմինն են, բայց քանի որ նրանք ունեն հանդուրժ ժողականության, խոսքի ազատության, հավաքրելի ազատության, ժողովրդավարության տար կազմող այլ երևույթների, որոնք ավելի շատ մշակութային ավանդույթներ են, շատ ճիշտ բնութագրեցիք ավանդույթներ, նրանց այդ մեծ բաստողում այնքան նկատելի չէ, բայց երբ իմ բանաձևով ես ամերիկյան մասնագետներին ներկայացնում, նրանք գլուխները բռնում էին,
ինչպես է որ մենք չենք կրել։ Իդեպ 100 տարուց ավելի ժողովրդավարության ժողովրդավարական համակարգերի զարգացման հարցում ոչ մի առաջընթաց կայ չի արվել։ Իսկ այն ինչ ես առաջարկում եմ վերջնական է ու ավարտուն թողտեր ինձների այսպես համարձակ խոսելու համար իմ գտած բաները նորություններ չեն։ Իսկ դուք ձեզ ժողովրդավար համարում եք։ Դե ես կարծում եմ որ հարցին նույնիսկ անակնկալի բերեց, որովհետև նույնիսկ ԱԻՄ-ը իր կառուցվածքով ամբողջությամբ դրա մարմնացումն էր, ԱԻՄ-ը ժողովրդավարական Հայաստանի մանրակերտն էր, ներողություն։ Ինչպես կարող էր մարդ, որը ժողովրդավար չէ, ընտրվել սովետական միության բոլոր ազգերի, դա միակ դեպքն է եղել սովետական միության մեջ, տեսեք Սախարովին չեն ընտրել, Սոլժենիցինին չեն ընտրել, Բուկովսկին չեն ընտրել, ընտրել են ձեր հայրենակից Հայրիկյանին, իր ժողովրդավարական հայացքների և բուռն գործունեության համար։ Նաև հետևողականության։ Ես ընտրվել եմ սովետական միության ժողովրդավարական շարժումների կոորդինացիոն կենտրոնի նախագահ։ Հետո արդեն երբ Վացլավ Հավելի նախաձեռնությամբ նաև Պրագայում կազմակերպեցինք, բուրբուլիսներ էր մասնակցում որպես Ելցինի ներկայացուցիչ և տարբեր բոլոր հանրապետությունները, նաև Ադրբեջան, Ադրբեջանի արտգործնախարար Թոֆիկ Գասիմով, ես այնտեղ վերընտրվել եմ։ Առաջին անգամ ընտրվել եմ 28-ից 26 ձայնով, երկրորդ անգամ 35-ից 28 ձայնով։ Այսինքն դա իմ ժողովրդավար լինելու իսկ Ադրբեջան ձեզ կողքի վարկելն է։ Գիտեք, մենք դեպակ քվեարկություն էր, բայց հետաքրիր բան կատարվեց, ադրբեջանցիները երկուսն էին և նրանցից ամեն մեկը մեկական ձայն ստացավ։ Ես հիմա չեմ ուզում խորանալ, բայց ես Թոֆիկ Գասիմովի հետ երկար ժամանակ լավ ընկերություն եմ արել և նրա օգնությամբ ահագին գերիների փրկել։ Դուք երկար տարիներ այսպես առաջնորդել եք ազգային միացյալ կուսակցությունը, որը ըստ էության խորհրդային միության դեմ այսպես պայքարող միակ կազմակերպված, ամենամեծ կազմակերպված, այսպես գուցե ամենաքաղաքական ուժն էր։ Այսօր նախկին այսպես ԱՄԿ-ականները մի մասը այսպես բարձր պաշտոններ ունի, մյուս մասը տարբեր կուսակցություններում են եւ այլն, բայց ուրեմն ըստ էության այդ մարդիկ ունեն որոշակի դիրք, որոշակի այսպես քաղաքական ուժ, կարողություններ, ավանդույթներ, հետևորդներ եւ այլն, բայց Հայաստանում գոյություն չունի ԱՄԿ-ի թանգարան։ Գոյություն չունի թանգարան, որտեղ հավաքված լինեն, ասենք, թռուցիկներ, գրամեքենաներ, ինչ որ գուցե, ինչ որ զենք-զինամթերք եւ այլն։ Ինչու՞, պարոն Հայրիկյան։ Շատ կարեւոր բանի մասին խոսեցիք, ինչու՞ գիտեմ, հիմնական պատճառը որն է։ Նույնիսկ միջինասիական հանրապետություններում, որտեղ անկախության պայքար չի եղել, ես չեմ ուզում որևէ գնահատակալ դնել իրենց, նրանք ունեն անկախության թանգարաններ։ Ես չեմ խոսում Մեծ Բալթյան հանրապետությունների մասին, որի տնօրենը Էստոնիայում, ասենք, Էյկե Ահոնենն է, այդ դեմոկրատիա և անկախություն կոորդինացիոն կենտրոնի անդամներից մեկը։ Հայաստանում մարդկանց մոտ, ինչպես աշխարհի բոլոր երկրներում, կա իրենց դերակատարությունը գերագնահատելու մարմաջ։ Սա մարդկային է, քննադատել չեմ ուզում, բայց երբ այդ մարմաջը վնասում է ազգային առողջ ինքնագիտակցությանը, պիտի մտածես, ինչն է սարսափեցրել մարդկանց։ Երբ ուզեցել են այդպեսի առաջին քայլն անել, դե տարբեր գործեր տեսել են, որ ամեն ինչ գալիս հասնում է Հայրիկյանին, դե ինչ անենք, ես ղեկավարել եմ ինչ-որ պահ, ինչ-որ փուլ, ասենք ազգային միացյալ կուսակցությունը 68 թվականից, հետո ինչ, բայց ես ղեկավարել եմ, որովհետև ունեցել եմ զինակիցներ, ես չեմ ղեկավարել պատահական մարդկանց։ Մի քանիսը դա հանգիստ են ընկալում, մյուսները մտածում են թանգարան լինի, պիտի լինի Հայրիկյանի թանգարան, երկերը Հայրիկյանին են, բանաստեղծները Հայրիկյանին են, հիմնական ծրագրերը Հայրիկյանին են, հոդվածները Հայրիկյանին են, այնտեղ իհարկե ինչ-որ փուլում գալիս արդեն Մովսես Գորգիսյան, Մեխա Գաբրելյան, Ռազմիկ Մարկոսյան, իրենց դերն ունեն, բայց տեսան, որ Հայրիկյանի դերը շատ է լինելու։ Ձեզ առաջ էլ չէ փուլ եղել, պարոն Հայրիկյան։ Հա, դե Հայկան, գիտեք, ես Շայնարությանը մի ուրեմն Հայկաս Խաչատրյան ազգային միացյալ կուսակցության ղեկավարն է, բայց ինչ է, ես երբեք ոչ միայն չեմ ուրացել, այլ որևէ պահի, որ ինձ հանկարծ սխալմամբ ասում են ազգային միացյալ կուսակցության հիմնադիրը, կանգ առեք, հիմնադիրը Հայկաս Խաչատրյանն է, ես եղել եմ նրա զինվորը Ստեփան Զաթիկյանի միջնորդության միջոցով, քանի որ այս պահին այդ ինչ-որ այդպեսի հարց կա, բայց բացի դրանից դրան զուգահեռ օրինակ կարող էր այսօրվա նախագահը, չէ՞, որ ինքը չի եղել ազգային միացյալ կուսակցությունը, հանգիստ վեր կանգնել դրանից, ասել հավաքում ենք, նյութերը հավաքում ենք։ Հիմա ինձ մոտ իմ անձնական գրապահոցում ավելի շատ նյութ կա, քան բոլորի մոտ միասին վերցրած բազմապատկած 10-ով։ Օրինակ Աշոտ Նավասարդյանի նամակներ են տպել մի 20 հատ,
իմոտ կրկնակի ավելի կա։ Ազատ Արշակյանի, բայց ես չեն դիմում այդ նամակները։ Անդրանիկ Մարգարյանի, չու, ոչ մեկ-մեկ գալիս են կարդում են, բայց հետո ինչ որտեղ է, նույնիսկ հերոստավորտում են պատրաստել, ախր իրենք Աշոտ Նավասարդյանին օրինակի համար ներկայացնում են որպես սամանների վրա կռիվ-կռիվ խաղացող։ Ես ասում եմ դա կռիվ-կռիվ խաղացող։ Ազգը ֆիդայիներով միայն խաղում է։ Ազգը ազգային բանակով է կռվում։ Անկախության բանակն է քեգնում։ Չէ, ընդհանրապես բոլոր նրանք ովքեր ասում են մենք սահման ենք պաշտպանում։ Սահման պաշտպանողը ազգային բանակն է։ Մինչև այդ դու կարող ես շատ հայրենասեր մարտնես, բայց դա այն ճանապարհն է, որ մեզ մի անգամ փակուղի է մտցրել։ Դրա համար մենք հետևողականորեն անկախության թանգարանը անհրաժեշտություն է, կարող ես սխալվեմ, կարող ես գերագնահատեմ, բայց չէ որ մենք չենք վախենում ասել, որ մեր ժամանակների մեծագույն կոմպոզիտորը Արամ Խաչատրյանն էր։ Բայց ինչ չեք վախենում ասել, որ մեր ժամանակ այդ օտարներն են ասել, դուք մի ասեք։ Բայց օտարները ոչ թե ասել են, ղեկավար են ընտրել։ Մեզ մոտ այդ բարդույթը կա, որովհետև կարծում եմ նաև քաղաքական նկատառում ներկա, եթե այդպիսի որակում տան, մանավանդ տեսեք, այնտեղ պիտի հայտնվեն օտարները, այլ ազգի մարդիկ, որ դարձել են ազգային միացյալ կուսակցության անդամ։ Հրեաներ, ռուսներ, ուկրաինացիներ, մեծ քանակությամբ ուկրաինացիներ, այդ բոլորը հիմա կան եւ իմ ընկերներն են, նաեւ մյուսների ընկերները։ Ինչ է, խանգարեր, օրինակ հիմա ես դիմել եմ Հայաստանի Հանրապետության նախագահին, այսինքն դիմումը պատրաստ է, օրենին պիտի ուղարկեմ, որ Հայաստանի Անկախության Հանրաքվենը 20-ամյակն է դրանում, պատշաճ կլինի, քանի դեռ բոլորը չեն մահացել, դեռ մի երկու տասնյակ մարդ կենթանի է, Ռուսաստանից, Ուկրաինայից, Ամերիկայից, տարբեր տեղեր ծրված են, Ռումինիայից, Իսրայելից հրավիրել հայտնի քաղաքական գործիչների, որ իրենց բանտային պայմաններում հայտարարել են ազգային միացյալ կուսակցության անդամ եւ մեզ հետ, մեզնից ոչ պակաս մասնակցել ազգային միացյալ կուսակցության միջոցառումներին։ Դրանք հացադուլեր էին ուղված Մոսկվայի ղեկավարությանը, որ մենք պահանջում ենք Հայաստանի Անկախության Հանրաքվե, պահանջում ենք ոչ թե մեր անունից, այլ ազգային միացյալ կուսակցության։ Իրենք ասում են, չկա այդպիսի կուսակցություն, ասում ենք, դե այդ դեպքում մեզ թյուրիմացաբար եք պահում։ Չկա, մենք պետք է ազատության մեջ լինենք։ Անկախության թանգարան պետք է որպեսզի սերունդը ճիշտ դաստիարակվի, դրան զուգահեռ մի կարևոր բան ասեմ, հիմա որպես տեսեք, իրենք ասում են, մենք նշում ենք անկախության 20-ամյակը։ 4500 տարվա պետականության պատմություն ունեցող ժողովրդին ստիպում են նշել անկախության, այսինքն պետականության 20-ամյակը։ Սա դավադրություն է։ Լևոն, գոնե դու մի քիչ պատմություն գիտես, քեզ շրջապատող ռուսակիցներից չէիր։ Ինչ եթե անկախության հանրաքվեի օրը, մայիսի սեպտեմբերի 21-ը չկոչեն ազգային ինքնորոշում, ազգային ինքնորոշման օր, որը շատ մեծ պատիվ կբերեր մեր ազգին։ Իրենք դա կոչեցին անկախության օր, չնայած դրանից առաջ կար մայիսի 28-ը որպես անկախության օր։ Նայել դարձրին առաջին հանրապետության օր, բայց ինչքան գեղեցիկ կլիներ հայկի եւ բելի կռվի արդյունքում ստեղծված միավորը բուն հայոց թվականով սկսվող բոլոր օրացույցների վրա կա նոր չեն կնարել կոչել հայկական պետականության հիմնադրման օր, օգոստոսի 11-ը միասին նշեինք, մայիսի 28-ը կոչվեր Հայաստանի անկախության վերականգնման օր, սա էլ ազգային ինքնորոշման օր։ Այդ բոլորը մանավանդ տոներ, ավելի մեծ դաստիարակչական նշանակություն ունեն երիտասարդների օրական տասնյակ գրքեր։ Պարոն Հայրիկյան, բայց դուք այսպես ձեր անձը ուղղակիորեն կամ անուղղակիորեն կա մեր պետական տոնացույցում։ Խոսքը սահմանադրության օրվա մասին է, որը այսպես համակցված ձեր ծանոթանալու հետ։ Ամերիկայի միացյալ նահանգներում Ռոբերտ Օխլախչյանի հետ էի հանդիպում եւ ներկաներից մեկը եկա, ծանոթացրեցինք, ասես տես է վերևում Աստված կա։ Այդքան էս մարդու դեմ խոսեցին, վերջը չի իմանալով պատահական քվեարկություն արեցին եւ իր ծննդյան անունը դարձրին սահմանադրության օրը։ Այդ չիմանալով թե այդ ընդունական է։ Դուք շատ մեծ այսպես ավանդ ունեք Հայաստանի անկախության գործում, բայց այսպես անհասկանալի պատճառներով կամ գուցե դուք բացատրեք, ինչու ասենք ընտրություններին բավական քիչ ձայն եք հավաքում, այսպես չի երևում այդ առաջին տարիների այսպես այդ այմականների խումբ չի երևում, ինչ որ առանձին գուցե մարդիկ են, առանձին ինչ-որ խմբեր։ Չէ, անցած ընտրություններին մենք ընդհանրապես չմասնակցեցինք, որովհետև հենց դեռ տեսանք, որ ծորեն են բաժանում, պարարտանյութ են բաժանում, դրամ են բաժանում։ Ես հայտարարեցի, որ եթե ինձնից բան է կախված, ես թույլ չեմ տա, որ որևէ մեկը այսպիսի ընտրությունների մասնակցի իմ կարգադրությամբ, դուք որոշեք։ Ու քվեարկությամբ որոշվեց, որ այդ տեսակ ընտրությունների ԱԻՄ-ը չի մասնակցելու։ ԱԻՄ-ի գոյությունը մեզ համար ինքնանպատակ չէ, ԱԻՄ-ը նաև բազմակուսակցական Հայաստանի ճարտարապետներ, ոչ միայն անկախ Հայաստանի։
այմի 76 թվականի փաստաթղթերը, որ ցանոթանաք իմիջիալուս դրանց միայն տարածելու համար Ազատ Արշակյանին ու Աշոտ Նավասարդյանին 11-ական տարվա ազատազրկման դատապարտեցին, դա իրենց սարսափեցնում էր, որտեղ ամեն ինչ կատարյալ էր այդ փաստաթղթում եւ շատ հստակ ուրվագծված էր անկախության ճանապարհը։ Վերջանում էր այսպես, եթե յուրաքանչյուր 100-երորդ հայը միանա այս շարժմանը, ապա ոչ մի ուժ աշխարհում չի կարող հասցնել մեր անկախության վերակառուցումը։ Ուրեմն մեր ճիքերով ստեղծվել է բազմակուսակցական Հայաստան, ստեղծվել է նաև ԱԻՄ-ի տրոհումով։ ԱԻՄ-ը եղել հիմնական անդիմադիր ուժը, հետո տվել է բոլորին, սկսած ՀՇ-ից, ասենք Ղարաբաղ կոմիտեից, նույնիսկ ավելի վաղ Շրջանեն Սամվել Գևորգյանը ԱԻՄ-ից էր։ Եթե ինձ չարտակցեին, ԱԻՄ-ը հզոր եւ միակ առաջատար ուժը կլիներ այն փուլում։ Հետո եկավ աղճատվելու պահը։ Լևոնենք ստեղծեցին Շամիրամ խուժանությունը, սրանք ուրիշ բաներ, այսինքն մեր քաղաքական պետութենական կյանքը դարձավ խաղալիք ամեն տեսակի անմակարդակ ամենավատ բառը կարող եք ասել, այս օրերին ես դա չասեմ։ Ինչ վերաբերում է նրան, որ ձայն չեն ստացել, առաջին նախագահական ընտրություններում ես եղել եմ երկրորդը։ Դա ես քիչ ձայն չեմ համարում, չնայած այսօրվա սահմանադրությամբ եւ դատարանի որոշումով իհարկե 96 թվականի այդ ընտրությունները անբավեր են։ Որոշ մարդիկ անիրազեկ ասում են ամենաարդար ընտրությունները սուտ է, որովհետև տեխնացուներից մեկի ճանապարհին խոչընդոտ ստեղծվեց, այն էլ ջարդում, մեքենաները ջարդելով, մարդկանց հաշմանդամ դարձնելով, բայց այն ժամանակ երկրորդ տեղը այն էլ այդպիսի պայմաններում, երբ ոչ մի դիտորդ չկար, այնպես էին արել, որ ոչ մի օթանավ չկա, մի փոքր խումբ էր ամերիկյան դիտորդների, ովքեր գրեցին խայտառակ ընտրությունը։ Իսկ հաջորդ խորհրդարանական ընտրություններում ես մեղավոր չեմ, որ մենք ստանալով 7.5% պարլամենտում ունեցել ենք 1.5%։ Դա Լևոնի ընտրական օրենսգիրքն էր։ Այդպեսի խուժան ընտրական օրենսգիրք էր պատրաստել, ինչպես սահմանադրությունը, ըստ որի ինքը պարլամենտի երբ ուզեր կարող էր ծրել, սահմանադրական դատարանը չկար։ Ինչ վերաբերում է արդեն հաջորդ փուլերին, ապա 98 թվականին մենք ենք որոշել նախագահով դառնալ։ Նախկին կոմունիստ այդուհանդերձ պարոն Հայրիկյան, սովորական հայ մարդու վերաբերմունքը դեպի ձեզ միանշանակ չի, թեական է, պետք է խոստովանենք, որ թեական է։ Ինչ է դա, սովետական միության հանդեպ սեր, սիրո պահպանությունը, թե մի սկզբունքային հարց տանք էլի, նրանցից ոչ մեկի խնամին կամ 99.99999 վերջը, մենք 0.1 միլիոներորդական տոկոսով եմ դրանց հետ, ես անձնական կապ ունեմ այդ մարդկանց հետ, որևէ մեկի հետ խնամի լինել չեմ պատրաստում։ Իրենք պիտի այո ասեն ինձ իմ գաղափարների միջոցով։ Աշխարհում շատ քաղաքական գործիչներ են եղել, բայց շատ քիչ կգտնեք մարդու, ով 20 տարի առաջ ծրագիր է մշակել իր ժողովրդի համար, եւ հետո այդ ժողովուրդը 94%-ով քվեարկել է ծրագրի օգտին, այսինքն իր օգտին։ Հայաստան արդեն անկախ պետություն, վաղուց արդեն եղել է անկախության հանրաքվեն, բայց արդյոք անկախության գաղափարը այսպես լիովին յուրացվել է հայասարակության։ Ոչ միայն անկախության գաղափարը բարեբախտաբար, գոնե անկախության կարևորությունը ընկալվել է հասարակության կողմից, նույնիսկ նրանք, ովքեր անկախությունից ոչինչ չեն հասկանում, եւ ամրագրվել է սահմանադրության մեջ, այսինքն դե յուրե Հայաստանը իսկապես անկախ է, բայց դե ֆակտո, ինչպես ասում են, փաստացիորեն մենք ամեն օր կորցնում ենք, եւ դրան անդրադարձավ Ամերիկայի դեսպանը, որը ով ըստեյության իր կարծիքը չէր ասում, նա ասում էր Ամերիկայի Միացյալ Նահանգների կարծիքը, որ դուք հայրդ հայացքները թարել եք հյուսիս, եւ այդ հյուսիսին հարելով փրկություն եք փնտրում այնտեղից, միջդեռ նրանք իբրև թե ձեզ փրկելու դիմաց վերցնում են ձեր գույքը եւ ձեր ինքնիշխանությունը մաս առ մաս։ Այսօր մենք իսկապես այդպիսի լուրջ վտանգ ունենք, եթե դու երանդուժը ես տալիս, եթե դու պայմանագիր ես կնքում, իհարկե Լևոնն էր հիմնադիրը, դու պայմանագիր ես կնքում Ռուսաստանի հետ, որը ընդհատելու իրավունք չունես, իրականում դու ունես, որտեղ որևէ պայմանագիր սահմանադրությունից բարձր չի, բայց պայմանագրում չի նշված, եւ դա Լևոնի օրոք էր, թե կողմերը ինչպես կարող են ընդհատել այդ պայմանագիրը։ Օրինակ ռուսը կարող է ցանկացած պահը ասի, ես իմ զորքերը տանում եմ, բայց Հայաստանը ինչպես պիտի ասի, այդ ձևը չի նշված, սա Հայաստանի ինքնիշխանությանը տրված մեծ հարված է։ Հետո ելեկան սրանք այսօրվաները գլուխները կախ շարունակում են։ Պարոն Հայրիկյան, օրերս այդ ամենը ժողովրդավարության պակասի հետևանքն է։ Հարցը զրույց տվեց BBC-ի, ես կուշտ ծիծաղեցի այդ օրը, մարդը 88 թվականին չի հավատացել, որ պիտի սովետը քանդվի, պատկերացնու՞մ եք, երջանիկ մարդ, եւ այդ մարդը դարավ անկախ Հայաստանի նախագահը։
մեր դժբախտությունների պատճառը հասկանում է, չէ՞, որտեղից է գալիս։ Խոստովանում է, որ 88 թվականին ով կհավատար, որ Սովետը պիտի փլվի։ Մակարդակ։ Շնորհակալություն, պարոն Հարիկյան, հետաքրքրեց։ Ես բայց ուզում եմ մի բան չտել, քանի որ Լևոն Տեր-Պետրոսյանի հասցեն այդպես ասացի, բայց եթե գործնական որևէ ծրագիր լինի, ոչ միայն Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, այլ ցանկացած մարդու հետ, հանուն Հայաստանի առողջացման, ես պատրաստ եմ մոռանալ ամեն բացասական բան, ինչ որ փուլ մոռանալ։ Բայց դու կոնգրեսի անդամ չեք, չէ՞։ Չէ։ Ու միասին, եթե կոնգրեսը կընդունի իմ կատարյալ ժողովրդավարության մոդելը, ես կմտածեմ իրենց հետ համագործակցելու մասին։ Բայց դուք դիմել եք իրենց։ Չէ, իրենց ճիշտ ասած չեմ ուղարկել, կոնգրեսի անդամ մարդկանց տվել եմ ծանոթանալու։ Բայց բայց պաշտոնապես չեմ ուղարկել, իմ պարտքն է ուղարկել, որովհետև մենք այս փուլում, օրինակ, եթե հանրապետականներին դիմել եմ, դաշնակցությանը տեղեկացրել եմ, պարլամենտում քննարկում է եղել, այնպես որ ես պարտավոր եմ բոլորին տալ ու ասել, այ եկեք սրա շուրջ համախմբենք, շատ կոնկրետ, շատ առարկայական ծրագիր է։ Այդ դեպքում ըստ երևույթին պիտի դուք ինձ օգնեցիք, որ մի քիչ ես արագացնեմ այդ գործընթացը։ Շնորհակալություն, պարոն Հայրիկյան։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, Արգնյուս հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք Սուր հարցեր հաղորդաշարը, այսօրվա մեր հյուրն էր պարոն Հայրիկյանը։ Հուսանք, որ պարոն Հայրիկյանի լավատեսությունը կփոխանցվի մեզ բոլորիս։ Շնորհակալություն։